Ամեն տարի Յուրի Պողոսյանի մահվան տարելիցը խորհրդանշական միջոցառումներով է անցկացվում Պաշտպանության բանակի առանձին վերանորոգման վերականգնողական բազայում։ Այստեղ են հավաքվել մարտական ընկերները, ընտանիքի անդամները, Պաշտպանության բանակի բարձրաստիճան սպայակազմի ներկայացուցիչներ, նաև նրանք, ովքեր պետք է շարունակեն հերոսի ուղին։ Ծաղիկներ ու ծաղկեպսակներ, հիշատակի և շնորհակալության խոսքեր, որոնք ասվում են ամեն տարելիցին, բայց ամեն անգամ հնչում նորովի, միշտ թարմ է կորստի ցավը։ Յուրի Պողոսյանի աճյունը ամփոփված է Ստեփանակերտի քաղաքային գերեզմանոցում։ Հենց սա էր ընտանիքի անդամների ու մարտական ընկերների հաջորդ մեկնակետը։ Ասելու շատ բան կա, մահից 18 տարի անց էլ նրան հիշում են պարզ, հասարակ, ինչպես կենդանության օրերին էր։ Արցախցու խորհրդանիշ է, արձան է, իր համեստությամբ, իր խիզախությամբ։ Ինքը իրան դիմացինից իրան պես չէր ապրել։ Սա սպեցով կան կեցած, կար սապոգն կեցած, դա գործը իրար քինան կա, քաղաքը քինան միշտ հատետ տղան իրար։ Մինակ մի հետ տնտեսալ իրան գրաժդանսկի շիրատ, կարեշնի շիրատ։ Մենք նամուն կա մի տարեկան լրացալա դիմացոր նշալ։ Յուրի Պողոսյանի մահով ազգը հերոս կորցրեց, իսկ նրա ընտանիքը նաև իր հենարանը այդ դժվար օրերին։ Փառք Աստծո, ծնողները Յուրայի ինձ հետ են և եթե իրանք չլինեն, երևի ավելի դժվար կլիներ մեզ համար։ Իրանց, ոնց ասած, մեզ համար շատ մեծ սար են եղել։ Թիկունքում կանգնած, ամեն ինչով օգնելիս։ Եթե մարտական ընկերները հիշում են Յուրի Պողոսյան հերոսին, ապա ընտանիքի անդամները հիշում են սիրող հորը, ամուսնուն, եղբորը։ Սիրում էր երեխաների հետ զբաղվել, շատ ժամանակ իրան ինքը աշխատանքի ա եղել իր արհեստանոցում, շատ էր սիրում կյանքը։ Նա բոլորի ոգեշնչման աղբյուրն էր, թե Ստեփանակերտում, թե Ստեփանակերտից դուրս։ Յուրան ի սկզբանե եղել է հաղթանակի խորհրդանիշ մեր ժողովրդի համար։ Ինքը ոգեշնչող կերպար ա եղել մեր ազատամարտիկների, բոլոր կռվողների համար։ Երբ որ Ստեփանակերտը ընկճված էր, երբ որ հաղթանակի նշույլ անգամ չկար, Յուրան միայն իր ԲՌԴՄ-ով որ անցնում էր փողոցներով, դա արդեն հրճվանք էր ստեփանակերտցիների համար։ Թվում էր, որ Յուրայի զրահամեքենայով մենք կարող ենք Բաքուն նվաճել։ Ու ինձ ֆանտաստիկ չի թվում դա։ Այսօր այդ նշանավոր մեքենան քաջության և հայրենասիրության խորհրդանիշ է դարձել արդեն նորակոչիկների համար, վերջնական հանգրվան գտնելով Յուրի Պողոսյանի համար այդքան թանկ միջավայրում։ Իմ սրտում ինքը միշտ էլ սաղ ա, միշտ էլ ես հաշվում, որ ինքը ապրում ա։ Նրանք ինձ համար չեն մահացել, նրանց մահը դա արևի մայրամուտի ա նման, չէ՞ որ նորից արևը ծագում։ Մեր տխրությունը այսօր լուսավոր է, որովհետև այն, ինչ ցանկացել է Յուրան, այդ ամենը իրականացել է։ Նորայր Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, Օր։